Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ, կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիքին և հավանել այս տեսանյութը։ Բարև ձեզ, պարոն Ղևոնդյան։ Բարև ձեզ. Պարոն Ղևոնդյան, Երևանից և Բաքվից տարբեր հայտարարություններ են հնչում խաղաղ կարգավորման գործընթացի շուրջ, Ալիևն այլ քարտեզներից է խոսում, Նիկոլ Փաշինյանն այլ քարտեզներից, Նիկոլ Փաշինյանը առաջարկով է հանդես գալիս սպառազինության վերահսկման։ Ըստ էության, երկխոսությունը Երևանի և Բաքվի միջև չկայացավ։ Դուք ինչպես եք գնահատում երկու երկրների ղեկավարների այս հռետորաբանությունը։ Նախ չեմ կարծում, որ պետք է լուրջ վերաբերվես սպառազինությունների վերահսկման Փաշինյանի առաջարկին, դա ամենայն հավանականությամբ ուղղակի հրապարակ նետված ինչ-որ մի միտք էր, որի շուրջ գուցե Փաշինյանը կարծում է, թե հնարավոր է ինչ-որ դիսկուրս ծավալել ներողություն կամ այս պիսով Փաշինյանը ցանկանում է ավելի կառուցողական Երևան միջազգային հարության հարցին, ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ երկու երկրների մոտեցումներին, ապա ակնհայտ է, որ միտումը շարունակվում է, կարելի ասել չկա նորություն, մի փոքր հաշվի առնելով Ադրբեջանում առաջիկա ընտրությունները, Ադրբեջանի ռետորիկան է կրկնօրինացել, իսկ ընդհանուր առմամբ պետք է ասել, որ ամեն ինչ նույնն է, ինչ վերջին ամիսների ընթացքում Հայաստանը պատրաստ է ստորագրել ինչ-որ բան Ադրբեջանի հետ, որը առաջին հերթին կհամապատասխանի Արևմուտքի շահերին, որովհետև Արևմուտքում ցանկանում է ստանալ ստորագրված փաստաթուղթ։ Ադրբեջանը համաձայն է ինչ-որ վերապահումներով, օրինակ գլխավոր հարցերը չի ցանկանում ներառել այդտեղ, այնուամենայնիվ Ադրբեջանը ձգձգում է, գտնելով, որ ժամանակի ընթացքում կարող է ավելի շատ ստանալ, քան այս պահին։ Եվ այդ ամենին գումարվել է նաև արտահերտ ընտրությունները Ադրբեջանով, որը տեղի ունենալու փետրվարի կեսին։ Իմ գնահատմամբ կա բավական մեծ հավանականություն, որ Ադրբեջանի մոտեցումները ընտրություններից հետո կփոխվեն, կպապկեն ավելի, եթե այսպես կարելի է ասել, և Ադրբեջանը գուցե սկսի ավելի կառուցողական դիրքորոշում ունենալ, այս պահին Ալիևին անհրաժեշտ է լինել կոշտ, անհրաժեշտ է Հայաստանի դեմ, ամբողջ աշխարհի դեմ, Ֆրանսիայի դեմ, Միացյալ Նահանգների դեմ հանդես գալ, ինչը ականհայտորեն դուր կգա իր ժողովրդին և ինչը հավելյալ քվեներ կբերի իրեն, իսկ Ալիևը նպատակ է դրել բարձր լեգիտիմություն ցույց տալ և 80, 70, 80, գուցե 90% վստահության քվեով դառնալ Ադրբեջանի վերընտրված նախագահ։ Այն, որ Ալիևը հայտարարում է, չի պատրաստվում դուրս գալ այն գրաված տարածքներից, որտեղ ադրբեջանական զորքերը ներխուժել են 44-օրյա պատերազմից հետո, սա ևս փոփոխության կենթարկվի։ Ես նշեցի, որ Ադրբեջանը կցանկանա ինչ-որ բան ստորագրել, որտեղ չեն լինի գլխավոր հարցերը։ Գլխավոր հարցերից մեկը իհարկե այն է, ինչի մասին ասացիք։ Ադրբեջանը մինչև վերջին պահը կձգձգի և կփորձի թողնել իր ռազմական ուժը այն հատվածներում, որտեղ մխրճվել է Հայաստանի Հանրապետության տարածք, այնուամենայնիվ այս առումով բավական լուրջ ճնշում կա Ադրբեջանի նկատմամբ, և այստեղ միակ հարցն այն է, արդյոք կարողանա Ադրբեջանը դիմանալ մինչև, օրինակ, այդ ճնշումը այլ պատճառով, օբյեկտիվ պատճառներով, ոչ Հայաստանի կամ Ադրբեջանի պատճառով, կփոխվի, կմարի կամ գուցե կվերանա։ Այստեղ կանխատեսում արելը բավականին բարդ է, այնուամենայնիվ երկու տարբերակն էլ հնարավոր են, առաջին տարբերակն այն է, որ ճնշումը կբերի նրան, որի վերջով Ադրբեջանը կլտքի այդ տարածքը, երկրորդ տարբերակն այն է, որ Ադրբեջանը կկարողանա մինչ այդ դիմանալ, երկուսն էլ հավասար հավանական եմ ես համարում, և կա տարբերակ նաև, որ օրինակ կլինի աշխարհակահական այնպիսի իրավիճակ, որի դեպքում նոր սադրանքներ կլինեն Ադրբեջանի կողմից, ինչը գուցե հարուցի Հայաստանի կողմից պատասխան հարվածներ և այդ ստատուս քվոն, որը փաստացի այս պահին ձևավորվել է Հայաստանի տարածքում փոխվի։ Իհարկե ցանկալի կլիներ, որպեսզի փոխվեր ի օգուտ Հայաստանի, բայց այստեղ անկանխատեսությունը շատ ավելին է, քան իմ նշած նախորդ դեպքում։ Պարոն Ղևոնդյան, հիմա ինչ է մնացել նոյեմբերի 9-ի Եռակողմ փաստաթղթից, ինչ պետք է անել այդ հայտարարության տեքստի հետ։
Այդ փաստաթղթից մնացել է միայն հենց ինքը փաստաթուղթը, թուղթը նկատի ունեմ ֆիզիկապես, որևէ կետ, որ այնտեղ գրված է իրականությանը, չի համապատասխանում, այսօր չկա այն իրավիճակը, որում կարելի կլիներ այդտեղ գրված որևէ կետ իրականություն դարձնել, եւ նույնիսկ 9-րդ կետի վերաբերյալ ես ճիշտ ասած շատ դժվար եմ պատկերացնում հնարավորություն առանց որևէ նախապայմանի բացել ենթակառուցվածքները, օրինակ Հայաստանից երկաթուղին, որի մասին շատ են խոսում, անցնի Բաքվով եւ գնա Ռուսաստան եւ Բեռներ տեղափոխվի։ Ես եթե լինեի հայտնտեսվարող, ճիշտ ասած, ռիսկի չէի դիմի եւ այդ ճանապարհով չէի փորձի ապրանքներ մուծել։ Կարծում եմ նույն կերպ նաեւ ադրբեջանցիները չէին փորձի այդ ճանապարհով ապրանք ուղարկել, օրինակ Հայաստանով Թուրքիա եւ այլն։ Այնուամենայնիվ ընդհանուր առմամբ մնացել է միայն այդ թուղթը եւ մնացել է այդ թղթի վրա գրված Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ստորագրությունները։ Սա բավական կարեւոր է այնուամենայնիվ, որովհետեւ տեսեք, կա մի այսպիսի զարգացման հավանականություն, որը դեռևս տեսական է, բայց ցանկացած տեսական բան ապագայում կարող իրականություն դառնալ, երբ աշխարհակահաղական իրավիճակը փոխվի, երբ Հայաստանը ռազմական հավասարակշռությունը վերականգնի Ադրբեջանի հետ, երբ Թուրքիայի գործոնը կթուլանա, գուցե լինի այսպիսի զարգացում, եւ այս դեպքերում կարելի կլինի այդ փաստաթուղթը օգտագործել, օրինակ, Ադրբեջանի դեմ, եւ օգտագործելու տարբեր տարբերակներ կան, տարբեր հնարավորություններ գուցե բացվեն, սկսած ծայրահեղական, օրինակ, ռազմական ինչ որ մի բան, ինչ որ մի գործողություն իրականացնելուց մինչև տարբեր դատարաններում կամ տարբեր բանակցային գործընթացներում այդ փաստաթուղթը օգտագործելը, ընդ որում, ինչու այդ փաստաթուղթը կարող է իօգուտ Հայաստանին լինել, որովհետև դա վերջին փաստաթուղթն է, որտեղ կա Լեռնային Ղարաբաղ անվանումը եւ որի տակ Ադրբեջանի նախագահի ստորագրությունը։ Լավրովն է խոսել այդ փաստաթղթի 9-րդ կետի մասին, եւ չնայած նրան, որ պնդում է, թե պետք է ճանապարհները անցնեն պետությունների, այդվում նաեւ Հայաստանի ինքնիշխանության ներքո, բայց առաջ է քաշում ռուս սահմանապաներին այդ ճանապարհի վրա կանգնեցնելու հարցը. Սա ինչ է նշանակում, ինչու է Ռուսաստանը խոսում այս մասին։ Այստեղ երկու պատճառ կա, առաջին շատ ավելի կարևոր է, քան երկրորդը, եւ առաջին պատճառն այն է, որ Ռուսաստանը շատ է ցանկանում, որպեսզի այդ Զանգեզուրի միջանցքից կոչված իրականություն դառնա եւ հատկապես իրականություն դառնա ռուսական վերահսկողության ներքո, ինչը հնարավորություն կտա Ռուսաստանին եւս մեկ ճանապարհ ունենալ շրջանցելու արևմտյան պատժամիջոցները, հատկապես այս իրավիճակում, որը մեղմացած բավական բարդ է Ռուսաստանի համար, այդպիսի ճանապարհը, այսպես ասենք, հավելյալ օդ կմատակարարեր Ռուսաստանին։ Երկրորդ պատճառը կապված է ռուս-ադրբեջանական փոխհարաբերությունների հետ։ Ադրբեջանը 44-օրյա պատերազմի եւ դրան հետեված իրադարձությունների արդյունքում, այսպես ճակերտում, պարտք է մնացել Ռուսաստանին, եւ դրա դիմաց Ռուսաստանը ցանկանում է ունենալ ռազմական ներկայություն այդ հատվածում, Արցախ, Սյունիք այդ հատվածում, եւ Ռուսաստանը այս պայն ունի ռազմական ներկայություն փաստացի, այսպես խաղաղապահ կոչվածները, ովքեր 44-օրյա պատերազմից հետո էին եկել Արցախ, դեռևս Արցախում են, թեև այնտեղ չկա այլևս հայկական բնակ, բայց այդ ռուս զինվորները այնտեղ են, այնտեղից դուրս չեն գալիս, եւ նորմալ է, որ դուրս չեն գալիս, նրանք չէին եկել այնտեղ, որպեսզի այնտեղից դուրս գային, նրանք եկել են այնտեղ մնալու, իսկ Ադրբեջանը ցանկանում է, որպեսզի նրանք դուրս գան, եւ որպես այլընտրանքային տարբերակ առաջարկում են նրանց տեղափոխել մի փոքր ավելի, այսպես, հյուսիսարևմուտք, եթե Սյունիքի այդ, այսպես կոչված, միջանցքի տարածքը ճիշտ եմ պատկերացնում, ինչը կնշանակի Հայաստանի հաշվին պարտքերը փակել Ռուսաստանի Ադրբեջանի համար, եւ ինչը իրականում ձեռնտու է թե Ռուսաստանին եւ թե Ադրբեջանին։ Եվ երկուստեք փորձում են Հայաստանի վրա ճնշում գործադրել այս պլանը իրականացնելու համար, ինչի համար էլ ոչ միայն Լավրովը, այլ Հաջիևը, այլ պաշտոնյաներ ադրբեջանացի ընդհուպ միջև Ալիևը խոսել են այդ մասին, Ռուսաստանից Զախարովան է այդ մասին մերթմերթ հայտարարում, այժմ էլ Լավրովն է հայտարարել այդ պլանի իրագործման մասին է այստեղ խոսքը հիմնականում։ Բայց Լավրովը իր խոսքում նշում է, որ այդ փաստաթուղթը չի ենթադրում Զանգեզուրի միջանցք։
Այո, չի ենթադրում Զանգեզուրի միջանցք, բայց ըստ Լավրովի ենթադրում է ռուսական միջնորդություն Ադրբեջանի հիմնական մասի և Նախիջևանի միջև հաղորդակցության ապահովման հարցում, ինչը բնականաբար իրենց ենթադրում է ռուսների ներկայություն այդ հատվածում, իսկ ռուսների ներկայությունը այդ հատվածում և ռուսների կողմից ընթացակարգերի իրականացումը արդեն կարելի է չանվանել միջանցք, բայց իրենց գործառույթները արտատարածքային իմաստ են հաղորդում։ Եվ քանի որ խոսեցինք այդ մեղրի հատվածի մասին, տեղեկություններ է շրջանառվում, որ մեղրիում չեն գործում զինկոմը, չկա դատարան, հիվանդանոց, պետական որոշ գերատեսչություններ այնտեղ գոյություն չունեն։ Սա ինչի մասին է խոսում։ Ես ճիշտ ասած փաստեր չունեմ, թեև ինքս եմ լսել եմ նման տեղեկություններ։ Ճիշտ կլիներ այս հարցերը տալ իշխանության ներկայացուցիչներին, ճիշտ կլիներ կապվել Մեղրիում իշխանության ներկայացուցիչների հետ, Սյունիքում իշխանության ներկայացուցիչների հետ և հասկանալ արդյոք այդպիսին է իրավիճակը, եւ եթե այդպիսին է իրավիճակը, ապա դա ինչի հետ է կապված, թեև ես հասկանում եմ բավական բարդ է, վարչապետին մեկ անգամ հարց տրվեց, ինչ են կառուցում Մեղրիում, նա ասաց կճշտեն եւ ամիսներ են անցել դրանից հետո, որևէ պարզաբանում այս հարցով չկա։ Կարծում եմ այստեղ թե դուք լրագրողները, թե քաղաքացիական հասարակության այլ հատվածներ գործ ունենալու, ճնշում գործադրելու եւ պարզաբանումներ ստանալու, եւ եթե իրավիճակը իրոք այդպիսին է, այդտեղ անհրաժեշտ է ազգության մեխանիզմներ գտնել եւ ազդեցություն գործել։ Եվ արդյոք հնարավոր է Ռուսաստանը ճնշումներ գործադրի, որպիսի Հայաստանը նոյեմբերին այդ գետը կատարի, թե ոչ, ինչպես որ իրենք են ցանկանում իրենց սցենարով, և ինչպիսին կարող են այդ ճնշումները լինել։ Ռուսաստանը արդեն այդ ճնշումները գործածում է, Ռուսաստանը բավական մեծ ճնշումներ է գործածում, կան ճնշման գործիքներ, որոնք Ռուսաստանը իրականացնում է, բայց քիչ տեսանելի է, այդ գործիքներից մեկի մասին ես նշեմ, ՊԵԿ-ի երեկվա տարածած հայտարարությունը այդ ճնշումներից մեկն է, Հայաստանի ՏՏ-սվահողներին ստիպում են համապատասխանության սերտիֆիկատներ ձեռք բերել ներմուծման գործընթացում, ինչը բացարձակապես չի համապատասխանում Հայաստանի շուկային, բայց ԵՏՄ կարգավորումներում կա, մինչև հիմա չի գործել, հիմա Ռուսաստանը սկսել է պարտադրել Հայաստանին, որպեսզի գործի, Հայաստանի բիզնես դաշտում բավական լուրջ շփոթվածություն կա, բավական լուրջ անհանգստություն կա սրա հետ կապված, բայց ստիպված են տնտեսվարողները սպասել եւ տեսնել, թե ինչ կլինի, ՊԵԿ-ի հետաձգած հայտարարություն խոսք ապրիլի 1-ից ներդրման մասին էր, եւ ՊԵԿ-ը խոսում է լաբորատորիաների ձևավորման մասին։ Այս ամենը ճշմարիտ գործիքներից մեկն է, որը օգտագործվում է, բազմաթիվ այլ գործիքներ եւս օգտագործվում են, թե ներքին քաղաքական դաշտում, օրինակ 5-րդ Շահասյան միջոցներով, թե տնտեսական դաշտում Լարսի հետ կապված եւ այլն, բազմաթիվ են այդ գործիքները, առաջին հերթին իհարկե տնտեսականները, որոնց մասին ես նշեցի, քանի որ քաղաքական ազդեցության գործիքները կարծես թե որոշ չափով չեզոքացված են եւ Հայաստանի պաշտոնյաները քաղաքական այդպես լուրջ ազդեցություններին կարողանում են դիմագրավել, այնուամենայնիվ տնտեսական դաշտում մենք դեռևս չափազանց քույր ենք եւ Ռուսաստանի ազդեցությունը շատ ուժեղ է, այսպես ասեմ, ես չգիտեմ արդյոք Հայաստանը կարողանա դիմագրավել նման ճշմարտությունը, թե չի կարողանա, բայց փաստերով խոսենք, փաստն այն է, որ մինչև այս պահը, մինչև այս մեր զրույցի պահը Հայաստանը դիմացել է։ Պարոն Եվանյան, դուք 5-րդ Շահրասյանը հիշեցիք, կառավարության նիստից հետո զրուցում է արտգործ նախարարի տեղակալի հետ, նա ասում է, որ օրինակ Հայաստանում ռուսական գործակալների գործակալական ցանցեր լինելու մասին խոսակցությունները դրանք ասեկոսեներ են, ինչ է սա նշանակում։ Փաստացի արտաքին գործերի նախարարի տեղակալը հակասում է իր անմիջական ղեկավարին, Հայաստանի Հանրապետության վարչապետին, ով ազգային ժողովում իր լուրջ ամբողջ աշխարհի հայտարարեց, թե իր կարծիքով 5-րդ շարասյունը գործել են թուփ պատերազմի ընթացքում։ Այստեղ մեկ բացատրություն կարող է լինել, այդ 5-րդ շարասյունը ռուսական գործակալների հետ որևէ կապ չունի եւ ինչ որ այլ տեղերի համար է աշխատում, կամ 5-րդ Շարասյուն հասկացությունը, հասկացության
մեկնաբանությունը կամ պարզաբանում Հայաստանի վարչապետը չի պատկերացնում, և այստեղ ևս ես կխնդրեի վարչապետի հետ հնարավոր հանդիպման ժամանակ այս հարցերը ուղղել և փորձել դրանց պատասխանները ստանալ։ Այնուհանդերձ, ինչ պետք է անել, որ այդ, ինչպես դուք եք նշում, այդ 5-րդ շարասյունը մյուս փորձագետների նշած գործակալական ցանցը Հայաստանից վերանա։ Նիկոլ Փաշինյանը ԱԱՀ-ում որոշակի փոփոխություններ է սկսել, հա, ճակերտավոր ասած կառույցը մասնատվում է, նկատի ունեմ որոշ ստորաբաժանումներ տեղափոխվում են այլ իրավապահ կառույցներ։ Սա արդյոք բխում է այդ գործընթացից, թե ոչ։ Այստեղ կա երկու հնարավոր տարբերակ, երկու հնարավոր զարգացում։ Առաջինը վիրահատական միջամտությունն է, որից բոլոր ոլորտներում Հայաստանի իշխանությունները 2018 թվականից սկսած խուսափում են։ Ես խոսում եմ Տղեցանի հորինել պետք չէ Մեդվեչուկի քեյսի մասին, որը ներդրվեց Ուկրաինայում եւ բավական լավ աշխատեց, իրեն ցույց տվեց, բավական լավ աշխատեց։ Եվ երկրորդ տարբերակը էվոլյուցիոն զարգացման միջոցով այս երևույթները վերացնելն է, որտեղ անհրաժեշտ է հասարակության կրթվածության մակարդակի բարձրացում, որտեղ անհրաժեշտ է տարիների քրտնաջան աշխատանք։ Միակ հարցը այստեղ այն է, արդյոք Հայաստանը ունի այդքան ժամանակ, որպեսզի նոր սերնդափոխություն տեղի ունենա, նոր սերունդ ձևավորվի, որտեղ մոտեցումների հարցում կլինի համախմբվածություն և Հայաստանի պետականությունը, անկախությունը կլինեն գերակա արժեքներ, թե Հայաստանը չի կարող դրան հասնել։ Անձամբ իմ կարծիքով ճիշտ կլիներ առաջին տարբերակը՝ վիրահատական միջամտություն կատարել, և այստեղ ևս քաղաքացիական հարց, հասարակության, գործագիտական համայնքի, լրատվական դաշտի անընդմեջ ճնշումն է պետք, որպեսզի իշխանությունը ի վերջո գնա նման քայլերի։ Մյուս կողմից պետք է նշել, որ եթե չլինի օրինակ այդ ճնշումը, իշխանության համար բավական հարմարավետ է աշխատել այն պայմաններում, որի դեպքում կա ինչ-որ մի այսպիսի գերբնական ներկայացվող ուժ, որը իրականում գերբնական չէ, ընդամենը օգտվում է իշխանությունների թուլությունից, և բոլոր բացթողումներն ու ձախողումները ուղղակի բարդել նրանց վրա։ Ընդամենը 1-2 օր առաջ ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ նույն վարչապետին նախկինում իշխանություն եղած քաղաքական ուժի ներկայացուցիչներից մեկը հարց տվեց ներկայում խնդիրներից մեկի մասին, և վարչապետը փոխանակ խոսի, թե ներկայում այդ խնդիրը ինչու է առաջացել, ինչպես է առաջացել և ինչպես է լուծվելու, նորից սկսեց խոսել նախկինում տեղի ունեցած նմանատիպ խնդիրների մասին, և այսօրվա խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչն էլ ընդհակառակը չցանկացավ, որպեսզի վարչապետը վերադառնա այսօրվա դաշտ, այլ շարունակեց վարչապետի միտքը, և սա այսպես կարդիկներ է առաջացնում, տպավորություն է թողնում, որ բավական հարմարավետ է և իշխանության համար այն դիրքավորումը, որ ունի այսօր իշխանությունը, և իշխանության համար այն խորհրդանական ընդդիմությունը, և մեր նշած 5-րդ շարասյունը, որը կա, և 5-րդ շարասյուն համար կամ խորհրդարանական ընդդիմության և նրանց որոշ հետևորդների համար նույն իշխանությունը և իրենց դիրքավորում։ Այսինքն, այդպես ավելի պարզաբանելով, դաշտը վերցրել են մի հատվածը, որը իշխանություն է կազմում դաշտի այս հատվածում է իր գործունեությունը իրականացնում, մյուս հատվածը մյուս հատվածում է իրականացնում, և նրանք մեկը մյուսին բավարարելով կարողանում են չեզոքացնել նման դասավորության վերաբերյալ ցանկացած վտանգ։ Նաև այս տրամաբանության շրջանակներում էր, որ օրինակ Ռոբերտ Քոչարյանի գործը ձգձգվեց այնքան, որ վաղեմության հիմքով քրեական հետապնդումը դադարեցվեց։ Ես ճիշտ ասած նման փաստեր չունեմ, այնուամենայնիվ եթե եկեք չֆիքսվենք այդ մեկ օրինակի վրա, բազմաթիվ են օրինակները, որոնց դեպքում իրավական համակարգը պարզապես չի գործում, ահա խնդրեմ Գագիկ Խաչատրյանի օրինակը, բազմաթիվ այլ օրինակներ ևս, մարդիկ, ովքեր կարողացան ուղղակի հեռանալ Հայաստանից, ևս մեկ օրինակ հետախուզման մեջ գտնվող նախկին ԴԱՀԿ-պետը զանգահարում է Հայաստանի ԱԱՀ ղեկավարին, և ԱԱՀ ղեկավարը իր պարտականությունը կատարելու փոխարեն, համոզելու փոխարեն, բացատրական աշխատանք տալու փոխարեն, որ հետախուզման մեջ գտնվող անձը պետք է վերադառնա և հանձնվի, խոսում է ինչ-որ վիդեո կադրերից, վիդեո նկարահանումներից և այլն, և հանրությանը ներկայացնում են, թե զանգահարել է, զրուցել ենք, հասկանում եք, այստեղ
Խնդիրը այն չէ մեկ դեպքում կամ այսպես եղավ, մյուս դեպքում այնպես եղավ, խնդիրն այն է, որ համակարգված ձևով այն պրոբլեմները, որոնք պետք է ունենային իրավական գնահատականներ, իրավաքաղաքական գնահատականներ պետք է ունենային տարբեր դեպքերում, չեն ունենում դրանք, որ եթե մեկ դեպքում, ինչպես դուք ասացիք, խնդիրը ձգձգվեց այնքան, որ վարչության ժամկետն անցավ, մյուս դեպքում բարձի թողի վիճակ էր, որից օգտվեց ինչ-որ մեկը գնաց Հայաստանին, երրորդ դեպքում ինչ-որ մեկը անընդհատ հիվանդ է եւ ճակատներում իհարկե հիվանդ է եւ որևէ միջոց Հայաստանի իշխանությունները եւ իրավապահ համակարգը չեն ձեռք առնում, որպեսզի այս խեղկակտ ակտուցանը վերջ տան, եւ ի վերջո տպավորությունը իսկապես այնպիսին է, որ հարմարավետ տեղավորվել են երկու քաղաքական ուժեր, մեկը մյուսի գործողությունների արդյունքում անընդհատ իշխանություն է ձեռք բերում եւ կարողանում է պահել եւ բաց թողումներով աշխատել, բայց բաց թողումները բարդ են մյուսի վրա, մյուսն էլ կարողանում է անդիմադիր դաշտը մոնոպոլիզացնել եւ այսպիսով հանգիստ աշխատել այն ուղղությամբ, ինչ ուղղությամբ որ նա ցանկանում են, թե այդ ուղղությունը որն է, դրա մասին արդեն խոսեցի։ Պարոն Ղևոնդյան, միջազգային հանրությունը այս իրավիճակում արդյոք բավարար ջանքներ դնում է, որպեսզի Հայաստանն ու Ադրբեջանը գան կրկին բանակցային սեղանի շուրջ, թե ոչ? Ես կարծում եմ, եթե միջազգային հանրությունը ասելով նկատի ունենք արևմուտքը, ապա այո, արևմուտքը բավական լուրջ աշխատանք է իրականացնում, թեև իրենց աշխատանքի տրամաբանությունը այնպիսին է, որ նրանք քայլերն անում են ի պատասխան մյուս կողմի քայլերի, այսինքն եթե Ադրբեջանը ավելի է կոշտացնում, նրանք մի փոքր են կոշտացնում, ավելի կոշտ եւ մինչեւ որ կհասնեն այնտեղ, որի դեպքում որ Ադրբեջանը չդիմանա, երբ եթե աշխարհական իրավիճակը չփոխվի։ Մյուս կողմից պետք է նշել, որ Արևմուտքը դառնում է իր շահերին համապատասխան, կա այնպիսի իրավիճակ, որի դեպքում այսօր Արևմուտքը ցանկանում է, որպեսզի Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցային գործընթացը շարունակվի, եւ եթե կա ինչ-որ մի պահ, երբ Արևմուտքում հատկապես Միացյալ Նահանգներում շատ ցանկանում, որպեսզի ինչ-որ փաստաթուղթ ստորագրվի, այդ ինչ-որ փաստաթուղթը կստորագրվի, որից դուրս կթողնեն գլխավոր հարցերը, որոնք կլինեն խնդրահարույց եւ կարելի ասել, որ փաստաթուղթը կստորագրվի, բայց խնդիրը էականորեն չի փոխվի, սահմանները կշարունակվեն, գործընթացը կշարունակվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, վեճը կշարունակվի եւ այլն։ Այսքանը հավանաբար, այսքան։ Ֆրանսիայի սենատի ընդունած բանաձևը, որով կոչ են անում պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ, այդ թվում էմբարգոներ սահմանել, նաև նշվում է Արցախահայերի վերադարձը Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, ինչքանով կդառնա հա գործընթաց, թե այսպես փաստաթղթի վրա կմնա գրված։ Տեսեք, այդ հայտարարությունը պետք չի ընդունել որպես գործողությունների ծրագիր կամ գործողության մղելու ինչ-որ այդպիսի առաջարկ գուցե, բայց ոչ պլան, այսպես ասեմ, ոչ նախագիծ։ Դա Ադրբեջանի նկատմամբ ճնշումը ավելացնելու ևս մեկ գործիք է։ Ես նշեմ, որ մեծ է հավանականությունը, որ հետագայում մենք նմանատիպ գործընթացներ կարող ենք տեսնել, թե նույն Ֆրանսիայում արդեն գործադիր մակարդակում, թե այլ պետություններում առաջին հերթին Եվրամիության, թե Միացյալ Նահանգների կողմից, այսինքն սա ընդհանուր պատկերի մի հատվածն է, որը տեղի է ունեցել այն պատճառով, որը ես նշեցի, որ Ադրբեջանը ապակառուցողական է, Ադրբեջանի քայլերը չեն համապատասխանել մյուս կողմի, այս դեպքում Արևմուտքի սպասումներին։ Եթե Ադրբեջանը կշարունակի նման կերպ գործել, ապա կոշտացումները կշարունակվեն, գուցե դառնան նաև ինչու ոչ պատժամիջոցներ կամ Հայաստանին օրինակ ավելի մեծ օգնություն տրամադրելու միջոցներ, եւ դրանք կարող են ուղիղ չլինել, այսինքն կարող է Ֆրանսիան պատժամիջոց չկիրառել Ադրբեջանի նկատմամբ, բայց հանկարծ մեկ էլ պարզվի, որ ֆրանկոֆոն ինչ-որ մի երկիր Հայաստանին հարձակողական զենք է տրամադրում,
Կամ եթե ավելի բարձր մակարդակ Միացյալ Նահանգների հետ կապված խնդիրներ լինեն, Միացյալ Նահանգները նման որոշում ընդունի Սենատի մակարդակում, թե արդեն գործածի իշխանության մակարդակում, դա նորից կախված կլինի Ադրբեջանի քայլերից։ Մեկ էլ հանկարծ կարող է պարզվել, որ Ադրբեջանի ըստ ավանդական գործընկերներից մեկ այլևս զենք չի ցանկանում տրամադրել Ադրբեջանին, կամ մեկ էլ հանկարծ այդ զենքերը տրամադրվում են Հայաստանին եւ այլն։ Այսինքն գործընթացը բազմաշերտ է, բազմակողմանի է, այդտեղ հարցը այն է, թե մյուս կողմը, այսինքն Ադրբեջանը, ինչպիսի վարքագիծ կդրսևորի։ Բայց ինչպես մեր զրույցի սկզբում ասացի, իմ կարծիքով Ադրբեջանի վարքագիծը մի փոքր փոխվի ընտրություններից հետո, այս պահին մինչև փետրվարի կես, մինչև Ալևի վերընտրվելը, կա անհրաժեշտություն, որպիսի իր հասարակության մեջ տպավորություն ստեղծվի ուժեղ լիդերի, աշխարհի հետ հավասարի հետ խոսող լիդերի, եւ Ալիևը մի փոքր թեկուզ եւ Ադրբեջանի համար միջազգային առումով ցավոտ, բայց գնում է նման քայլերի։ Ընտրություններից հետո նաև կախված ընտրությունների արդյունքներից, թե 70, թե 80, թե 90% նա կընտրվի, ընտրություններից հետո գուցե այս վարքագիծը փոխվի, եւ մենք կտեսնենք նաեւ մյուս կողմի վարքագիծի փոփոխություն, այսինքն նույն Ֆրանսիան, նույն Միացյալ Նահանգները կամ այլ պետությունները, եթե Ադրբեջանը վերադառնա կառուցողական դաշտ, կմոռանան այսպիսի հայտարարությունների, այսպիսի բանաձևերի մասին։ Իսկ հնարավոր է, որ Ադրբեջանը ներքաղաքական շրջանում հայ ռեյտինգը բարձրացնելու նպատակով ինչ-որ նաև ռազմական գործողությունների դիմի ոչ մեծամասշտաբ։ Ես կարծում եմ դրա անհրաժեշտությունը Ալիևը չունի եւ այդ պատճառով ռազմական փոքր սադրանքների չի դիմի, բայց Հայաստանի վրա ճնշում գործադրելու համար անշուշտ կդիմի եւ ռազմական սադրանքների եւ դիմում է նման սադրանքների, իհարկե Եվրամիության առաքելության տեղակայումից հետո այդ սադրանքների եւ ծավալները, ընդգրկումը եւ պարբերականությունը բավական նվազել է, այնուամենայնիվ նման գործողություններ ժամանակ առ ժամանակ մենք տեսնում ենք, եւ մենք պետք է պատրաստ լինենք, կարծես թե վերջին ամիսներին իմ տպավորությամբ Հայաստանի զինված ուժերը պատրաստվել են նման սադրանքների, եւ վերջին գոնե 2-3 ամիսներին մենք այս ցավալի ողբերգական դեպքերի ականատես չենք լինում, բացառությամբ հավանաբար 1 կամ 2 դեպքի, պետք է շարունակենք ավելի զգոն լինել եւ սպասել նման սադրանքներին։ Պարոն Վեբոնդյան, իսկ ֆրանս-ադրբեջանական այս խորացող ճգնաժամը ևս կհանգուցալուծվի ընտրություններից հետո, թե դրանք ծանր հետևանքներ կունենան։ Ես չեմ նշում, թե Ադրբեջանը վերադառնալու է կառուցողական դաշտ։ Իհարկե, հավանականություն որոշակի կա, մեղմացում որոշակի կանխատեսվում է, այնուամենայնիվ եթե ամեն ինչ կախված է նրանից, թե Ադրբեջանը ինչպիսի դիրքավորում կընտրի, եթե Ադրբեջանը սկսի գնալ օրինակ արևմտյան հարթակներ եւ Հայաստանի հետ հանդիպումներ ունենալ Վաշինգտոնում, Բրյուսելում, նույն Փարիզում, օրինակ ինչու ոչ, ապա այո, Ադրբեջանի եւ Ֆրանսիայի միջեւ փոխհարաբերությունների այս լարվածությունը կմեղմանա։ Եթե Ադրբեջանը ընտրությունից հետո ևս շարունակի անտեսել Արևմուտքը ընդհանուր առմամբ, որովհետեւ Ֆրանսիան իմպլեմենտացնում է Արևմուտքի մոտեցումները Ադրբեջանին, ապա գուցե սրացումը ընդհակառակը ավելի կոշտ ձևեր ստանա։ Եվ սա ավելի շատ Փարիզը անում է այն պատճառով, որ Բաքվի հետ հարաբերությունները լարվել են, օրինակ նույն այս բանաձևի քննարկումը եւ ընդունումը, թե դա միայն ու միայն Հայաստանի եւ Արցախայության շահերի համար է առաջ տանում։ Ոչ, իհարկե, միայն Հայաստանի կամ Արցախային շահերի համար որևէ մեկը պես չի վարվում ցանկությամբ որևէ բան անել, Ֆրանսիան, ինչպես ասացի, ներկայացնում է Արևմուտքի դիրքորոշումը տարածաշրջանում, նախկինում թե Հայաստանը, թե Վրաստանը եւ Ադրբեջանը, գուցե մինչեւ 2008-2008-ից բացառությամբ Վրաստանի գտնվում է ռուսական ազդեցության գոտում եւ Արևմուտքը հաշտվել է նման մոտեցման հետ, այնուամենայնիվ Ռուսաստանի ազդեցությունը որոշակի կերպով իր շահերին համապատասխանեցնելով, բայց ամեն ինչ փոխեց 2022 թվականի փետրվարի 24-ը, եւ այսօր մեր տարածաշրջանում ազդեցության վակուում է առաջացել, որը շտապում են լցնել տարբեր ուժային կենտրոններ, այդ ուժային կենտրոններից օրինակ Թուրքիան, որը
բազմաթիվ հավակնոտ ցանկություններ և ծրագրեր ունի և փորձում է տարածաշրջանի իրերով լցնել, այդ կենտրոններից է նաև Ֆրանսիան, որը տեսնում է հնարավորություն Հայաստանի միջոցով տարածաշրջանում ներկայություն ունենալ և հետագայում որոշումների կայացման գործընթացում իր ազդեցությունը պահպանել ու ամրապնդել։ Տեսնում ենք, որ որոշակի ազդակներ կան Գերմանիայից, Մեծ Բրիտանիայից, Միացյալ Նահանգները կարծես թե ուղիղ կերպով հետաքրքրված չէ այնքան էլ, այնուամենայնիվ նույն Ֆրանսիայի, Գերմանիայի ու նաև Թուրքիայի մասին խոսելիս պետք է հասկանանք, որ այստեղ Միացյալ Նահանգների ազդեցությունը ևս կա, որևէ պետություն, հատկապես Բայդենի նախագահ ընտրվելուց հետո, որևէ պետություն, որևէ մեծ տարածաշրջանում դիսկավորման կամ ազդեցություն ստանալու կամ կորցնելու հետ կապված գործողություններ չի կարող իրականացնել այսօրվա աշխարհում առանց Միացյալ Նահանգների որոշակի մասնակցության։ Հարցը այստեղ այն չէ, Միացյալ Նահանգները թույլ տալիս է կամ թույլ չի տալիս, բայց մասնակցում միանշանակորեն նույնիսկ Ռուսաստանի դեպքում Բելարուսի հետ հարաբերություններում որոշակի Միացյալ Նահանգների մասնակցություն կա, մենք տեսնում ենք, որ ժամանակ առ ժամանակ Լուկաշենկոն որ հայտարարություններ է անում, որոնք այնքան էլ չեն համընկնում, օրինակ Ռուսաստան-Բելարուս այդ ամուսնական զույգի, եթե կարելի այսպես ասել, տրամաբանությանը, էլ չհասած Ուկրաինայի և Վրաստանի մասին, որտեղ ընդհանրապես Միացյալ Նահանգները ուղիղ մասնակցություն ունի։ Մեր տարածաշրջանում Հայաստանի հետ կապված հարցում երկրորդական մասնակցություն Միացյալ Նահանգները և դրանից օգտվում են այն պետությունները, որոնք իրենց շահերը ունեն։ Ֆրանսիան, ինչպես ասացինք, առաջին հերթին ամենակարևորը փորձում է Հայաստանի միջոցով ամրապնդվել այստեղ և նաև մյուս նշած պետությունները։ Եվ Եվրամիության դիտորդների թիվն է ավելացվում, նախատեսվում է մինչև այս տարվա սեպտեմբեր դրանց թիվը հասցնել 138-ից մինչև 209-ի։ Սա ողջունվում է, բայց սրան զուգահեռ նաև դիտորդների գործունեությունն է, հա, սահմանափակ։ Շատ թվով դիտորդներ և լիազորությունների, այդ սահմանափակ լիազորություններ, սա արդյունավետ է։ Ես ճիշտ ասած համաձայն չեմ, որ սա նորություն է, որովհետև հենց սկզբում, երբ խոսում են դիտորդների այդ երկու տարով տեղակայման մասին, երբ ամսից հետո արդեն 1 տարի առաջ աթեն խոսում էր շուրջ 200-ի հասնող դիտորդների մասին, ուղղակի դա կարծես թե փուլ առ փուլ տեղի ունեցավ, և այդ 200-ը ըստ ամենայնի գնահատվել է, որ բավարար է Ադրբեջանի հետ սահմանի ողջ երկայնքով դիտարկումների հնարավորինս ավելի մեծ տեղեկատվության ստացման և արտահանման համար, և այս պահին ես կարծում եմ այդ թիվը, որը հայտարարել է Եվրամիությունը, ամբողջապես ներառվում է նախապես պլանավորված այդ նախագծում, դժվար թե ավելացվի այդ թիվը կամ գուցե հետագայում, երբ 2 տարին արդեն կլրանա, 1 տարի հետո նոր ծրագրով կան այդպիսի փոփոխություններ, նոր ծրագրով հանդես կգա Եվրամիությունը, գուցե այդ ժամանակ ավելի մեծ թվով դիտորդներ կան և այլ գործառույթներ իրականացնեն, բայց այն թիվը, որ այսօր հայտարարվում է, 209 դիտորդ, կարծես թե, այսպես ասենք, լցնում է այն ամբողջ տարածությունը, որը նախապես պլանավորվել էր։ Եվ վերջում, պարոն Ղևոնդյան, արտգործնախարարի տեղակալը հայտարարում է, ինձ այդ զրույցում նշեց, որ Հայաստանը դեռ չի միացել Մինսկում ընդունված ՀԱՊԿ փաստաթղթերին և քննարկում է ընթանում։ Արդյոք Հայաստանը ի վերջո կմիանա, թե ոչ, և պետք է միանա, թե չմիանա։ Խնդիրն այն է, որ Հայաստանը փաստացի ՀԱՊԿ-ում գործունեություն չի ծավալում և մենք դեֆակտո ՀԱՊԿ-ի անդամ չենք։ Հայաստանի իշխանությունները, ինչպես նախորդ հարցից մեկի ժամանակ էին նշում, այս հարցում ևս վախվորած և զգուշավոր քաղաքականություն են վարում և ցանկանում են չաշխատել, բայց մնալ այդ տարածությունում, ինչը անձամբ ինձ համար անհասկանալի է, չթե ինչ է տալիս Հայաստանին։ Այս իրավիճակում փաստաթղթերի միանալ թե չմիանալու հարցը բավական զգայուն է։ Մի կողմից Հայաստանը չպետք է
վնասի իր, եթե նույնիսկ կարելի ասել նախկին գործընկերներին հավքի հարցում, որովհետև եթե նա չեն աշխատում այդտեղ, ապա գործընկերները նախկին են եւ ցանկալի կլներ, որ ուղղակի հաստատեին եւ ուղարկեին, բայց այստեղ կա մի շատ կարեւոր կետ, որը պետք է անպայման հաշվի առնել, արդյոք այդ փաստաթղթերը միանալու դեպքում կան կետեր, որոնք առնչվում են Հայաստանի շահերին եւ արդյոք Հայաստանը այդտեղ անելիքներ է ունենալու, օրինակ միանալով դրան կամ չմիանալով դրան այդ գործողությունը չի իրականացնելու, եւ եթե այդպես է, եթե կան կետեր, որտեղ Հայաստանը ստիպված է լինելու ինչ-որ բան անել, ապա իմ խորհուրդը կլիներ ի վերջո կամ դյուժ ունենալ, վճռականություն հավաքել եւ դուրս գալ հարկից, որից հետո այլևս անհրաժեշտ չի լինի Հայաստանի միանալը, փաստաթղթերը կարող են ընդունված եւ վավեր համարվել առանց Հայաստանի միանալու, իսկ եթե չկա այդ կամքը Հայաստանի իշխանությունների մոտ, ապա այն տարբերակ չի մնում, քան վավերացնել այդ փաստաթղթերը, որովհետեւ նեղաց կոտ եւ այդպես ինչպես ասենք խանգարող, խոչընդոտող կեցվածքը, գործողությունը չեմ կարծում, որ Հայաստանին որևէ բան տալու է, ոչ միայն այս ուղղությամբ, այլ նաև մյուս գործընկերներն են Հայաստանի նկատմամբ անվստահությամբ լցվելու։ Շնորհակալություն հարցազրույցի համար։